Շնորհակալություն։ Ճիշտ ասած, ես տեսնում եմ, որ հենց գործընթացի մեկնարկին մեր նպատակները իշխանության տարատեսակ փորձագետների կողմից փորձարկվում աղճատված ներկայացնել հանրությանը, բայց ես ուզեմ, որպեսի մենք մեկ անգամ ևս, եւ կարծում եմ առաջիկայում քարոզչության ընթացքում շատ պիտի առիթ ունենանք սրա մասին խոսել, որ սա իրականում ներքին քաղաքական օրակարգի մասին չի կարող լինել, որովհետև այն նպատակները եւ այն մարտահրավերներն ու սպառնալիքները, որոնք կանգնած են Հայաստանի շուրջ, դրանք հաղթահարելուն միտված այս գործընթացը շատ ավելի վեհ ու կարևոր է, քան որևէ ներքին հարց, որ կարող է միտված լինել 2026 թվականին։ Ընդհանրապես պետք է նաև նրանց, ովքեր հարց են բարձրացնում, սա նախընտրական ձևաչափ է, թե գործընթացի մաս է եւ այլ, նախ պետք է հարցնել, 2026 թվականին մենք ի վիճակի լինելու ենք այս տեմպով հասնել, թե ոչ։ Մեր խնդիրը արժանապատվորեն 2026 թվականին հասնելն է եւ թույլ տալը, որպեսի մեր ժողովուրդը հենց 2026 թվականին կարողանա ընտրություն կատարել, որովհետեւ սրա այլ ընտրանքը նա է, որ կարող է այդ ընտրությունները բոլորովին այլ դերակատարներ որոշեն այդ ընտրությունների ելքը։ Եվ ուստի այս նպատակի հիմքում մենք դրել ենք կոնսենսուսը, մենք բոլորս համաձայն ենք, չէ՞, որ Հայաստանը պիտի գոյություն ունենա։ Եվ ուրեմն գոյության այլ մեխանիզմ եւ այլ հնարավորություն մենք չենք տեսնում, մենք տեսնում ենք, որ միայն այս օրակարգի շնորհիվ Հայաստանը կարող է հարատևել եւ որևէ այլ ձգտում, այլ նպատակ չի կարող ավելի կարևոր լինել, քան այս հրճակված իղձն է։ Եվ ուրեմն մենք մի անգամ հայտարարել ենք, էլի պատրաստ ենք դրվել, որ մենք մեր կուսակցական դրոշները խոնարում ենք, որպեսզի բարձրանա Հայաստանի դրոշը։ Եվ սա է, որ մեզ ի վիճակի է եղել միավորել քաղաքական ուժերիս եւ քաղաքացիական ստվար կազմակերպությունների շատ հարգելի ներկայացուցիչների։ Եվ ես իհարկե առաջի օրից վստահ է, եւ ես շարունակում եմ այդ լավատեսական զգացողությունը ունենալ, որ մենք ընդհանուր առմամբ ունենք համախոհություն իշխանության հետ։ Կա որոշ տակտիկական թերևս տարընթերցում, իրենք ինչ-որ ժամկետների մասին են խոսում, որ դրա համար պատեր ժամկետներ կան, այո, սովորական անդամակցության գործընթացը ենթադրում է շատ այլ ընթացակարգ, եւ բուն անդամակցությանը նախորդող տարին, այո, հանրաքվե էր անցկացվում անդամության ձգտող երկրներում։ Հայաստանի պարագան այս իմաստով բացառիկ է, որովհետև այն մարտահրավերները, որոնք Հայաստանի շուրջ ստեղծվել են, մեզ նաև ստիպում են, որպեսզի մենք արտակարգ որոշումներ կայացնենք, որոնք էապես տարբերվում են սովորական անդամակցության ընթացակարգերից։ Եվ պիտի ասեմ, որ բուն անդամակցությունից ավելի կարևոր է այն հանրաքվեն, որ մենք ուզում ենք անցկացնել, հենց այս նպատակով, որովհետև մենք ուզում ենք, որ հիմա ֆիքսվի Հայաստանի ռազմավարական ընտրության հարցը, որպեսզի Հայաստանը ֆիքսի, որ այս ճանապարհը, Եվրամիության անդամակցությունը անկրկնելի եւ անշրջելի նպատակ է, եւ դրա համար ենք նաեւ ժողովրդին հրավիրում, որպեսզի այս գործընթացին մասնակցեն եւ հանձնարարեն Հայաստանի ամբողջ քաղաքական դասին իշխանություն, ընդդիմություն, որ սա է իմ ընտրությունը եւ սա է իմ ճանապարհը,
եւ բոլորը սպարտավոր ենք ենթարկվել ժողովի կամքին ուղղակի իրականություն դարձնելու այն նպատակը, որ կհանձնարարվի մեզ։ Եվ այստեղ է, որ ես համախոհ եմ պարոն Սարգսյանի հետ, որ նաև ամբողջ դաշտի քաղաքական, քաղաքացիական համախոհությունն ենք փնտրում, կոնսենսուսն ենք փնտրում, որովհետև սա մի նպատակ է, որը վերստին մեր ժողովրդին, իդեպ և Հայաստանում, և Հայաստանից դուրս միավորելու հնարավորություն է տալիս։ Սա մի օրակարգ է, որը մեզ վերստին մեկ ամբողջության մեջ կարող է բերել։ Եվ ճիշտ ասած, հիմա քննարկումներ են նաև ევրոինտեգրացիայի ինչ-որ տեմպեր են խոսվում ի պատասխան մեր նախաձեռնության։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ մենք ევրոինտեգրացիայից շատ ավելին ձգտելու պայմանների մեջ ենք։ Մենք անդամակցության նշաձող ենք դնում ժողովուրդ, ինչ ինտեգրացիա։ Ինտեգրացիան եղել է նույնիսկ 2000-ականներին Քոչարյանի պաշտոնավարման ժամանակ։ Մենք հիմա անդամակցության խնդիր ենք դնում, եւ դա բոլորովին այլ տեմպ եւ այլ որակի հարաբերություններ ու բարեփոխումներ է ենթադրում։ Մեր երկրի, մենք հիմա առավելապես խոսում ենք արտաքին մարտահրավերների մասին, բայց ոչ պակաս մենք մարտահրավերներ ունենք նաև մեր ներքին քաղաքական եւ հանրային կյանքում, եւ այն ինչ տեղի են ունենում տարբեր այսպես նշանակումներ եւ այլն եւ այլն այս օրերին քննարկում են պաշտոնյաների, նաեւ այս անկատարության, բարեփոխումների որակի բովանդակության նկատմամբ անհրաժեշտ վերահսկողական մեխանիզմների չգոյությունն է, եւ մենք իրապես վախեր ունենք, որ իշխանությունը կարող է ի վիճակի չլինել սպասարկել այն օրակարգը ներքին բարեփոխումների, որոնք մեր երկիրը իրապես կենսունակ կդարձնի դիմակայել այն մարտահրավերներին, որոնք մեր շուրջ այս օրերին հոնցվում են, ավելի սաստկանում են, եւ մենք դրանց համարժեք պատասխանելու փոխարեն փորձում ենք ինչ-որ ռեվերանսներ հատուկ այսպես Ռուսաստանին վերաբերող անել, կամ բրիքս վազել։ Ես ուզում եմ բակի իշխանություններին հորդորել, որ այդ ռեվերանսները չեն փրկելու ձեզ, բրիքսը չի փրկելու այն խնդիրներից, որոնք որ ծառացած են։ Մենք հավատացած ենք, որ այն ընտրությունը, որը կատարվել էր 2022 թվականի առնվազն աշնանից սկսած, պիտի ավելի ու ավելի խորացվի, ավելի ու ավելի աննահանջ դառնա, եւ դա եւ այդ օրակարգի նվիրումը միայն կարող է մեզ տեղ հասցնել եւ մեր մարտահրավերները, մեր երկրի շուրջ ստեղծված իրավիճակը հաղթահարելի դարձնել։ Շնորհակալություն, պարոն Խզմալյան, այսօր քաղաքական դաշտում հնչում է տեսակետ, մի տեսակետ